Հայաստանի ու Ադրբեջանի քաղաքասարակության ներկայացուցիչների միջև Երևանում տեղի է ունեցել կլոր սեղան քննարկում ու պարզվում է, որ Ադրբեջանից Երևան էր եկել նաև այս կինը Դիլարա Էֆենդիևա անունով, որը մի քանի տարի առաջ շատ ակտիվ որպես էկոակտիվիստ մասնակցում էր Արցախի հումանիտար բլոկադային։ Պատկերացրեք, դուք մասնակցում եք միջազգային օրենքով հանցագործություն համարվող մի ամբողջ ժողովրդին սովամա անելու պրոցեսների մեջ ու մի քանի տարի անց ձեզ հրավիրում են Երևան ու դուք քննարկում եք ինչ-որ հարցեր։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանի անվտանգության խորհրդի նախագահ Արմեն Գրիգորյանը։ Չգիտեմ, արդյոք այս հանդիպման ընթացքում քննարկել են Ադրբեջանում քաղաքասարակություն ընդհանրապես կա թե չկա հարցը, բայց լավ կլիներ դա քննարկեին, որովհետև միգուցե գային այն եզրակացության, որ Ադրբեջանում իրականում քաղաքասարակություն չկա, Ալիևի բոլոր քննադատները կամ բանտում են, կամ երկրից փախել են, կամ սպանվել։ Ինչով է այս հանդիպումը կազմակերպած think tank-ը դեռ որևէ մեկնաբանություն չի տվել, թե ինչ են որոշել հրավիրել այս կնոջը, բայց նույնիսկ եթե մեկնաբանեն, ինչ-որ արդարացումներ են լինելու, օրինակ, դե հիմա էսա ուզենք թե չուզենք պիտի խոսենք, ավելի լավ է խոսենք, քան չխոսենք, մենք էլ այդ հանդիպումների ընթացքում կփորձենք ադրբեջանական հասարակությանը ինչ-որ բան փոխանցել այս էքսպերտների միջոցով եւ այլն։ Ինձ թվում է շատ նաիվ է կարծել, որ նման հանդիպումների միջոցով հնարավոր է երկխոսություն կամ ադրբեջանական հասարակությանը հայ մասնակիցները, հայ էքսպերտները կարող են ինչ-որ բաներ հասցնեն, որովհետև Ադրբեջանից այս մասնակիցները աշխատում են վերևից ներքև հնչող այդ հրամանների տրամաբանության մեջ։ Կարճ ասած, ինչ էլ խոսես պրոպագանդիստի հետ, դա տեղ չի հասնելու։ Գրեք ձեր կարծիքը, լավ է, որ կանչել են, արժի խոսել թե չէ, լայքեք, տարածեք, բաժանորդագրվեք, մերսի։